ճանապարհին մի փոքրիկ աղջիկ լացում էր ու մի տղամարդ Այս տղամարդը կանգնացրեց դիմացից եկող մեքենան, որը նարինջներով ու մանդարիններով էր բեռնված։ Խեկին վրացի ծեր մարդ էր։ Հետո նստեց իր մեքենան ու արագ հեռացավ։ Իսկ ներքևում այդ աղջկա ծնողներն էին։ Մահացած։ Ու նարինջները սևացան։ Ամեն ինչ մթնեց։ Խավար էր։ Այս փոքրիկ աղջիկ էլ ոչինչ չէր տեսնում։ Կույր էր։ Ու որբ։ Hayk! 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 Hayk!